Մի հատ հասկանանք, սպառնալիք ումից է գալի Հայաստանին, Թուրքիա, Ադրբեջան, ես չեմ պատկերացնում, այդ արևմուտքի հետ ո՞ր երկիրն է, մեզ զինելու ընդդեմ Թուրքիայի, որը ՆԱՏՕ-ի անդամ է, այսինքն դա այնքան ակնհայտ անհետետություն է, այսինքն մեզ պետք է զինեն Թուրքերի դեմ, լավ, վերջ-վերջո մենք գիտենք, որ նույնիսկ ՆԱՏՕ-ի շրջանակներում Թուրքիայի և Հունաստանի միջև խնդիր է, Կիպրոսի խնդիր է, այնտեղ չեն կարողանում զսպեն, իսկ ինչի մենք ՆԱՏՕ-ի կամ Եվրամիության անդամ ենք, չնայած եթե լինեինք, լինեին խնդիրը կլներ, դրա համար իմ համար այդ բոլոր այն ինչ որ կա իրականում, դրանից հրաժարվելը ինչ որ խոստումների